Բարեկամներս, թույլ տվեք խոսել ձեզ Թագավորաց առաջին գրքի 2:3-ից։ Եւ պահիր քո Տեր Աստծո պահպանությունը, որ գնաս նրա ճանապարհներովը, որ պահես նրա պատվիրանքները, հրամանները, իրավունքները եւ վկայությունները, ինչպես որ գրված է Մովսեսի օրենքումը, որպեսզի հաջողվես ամեն արած բանումդ եւ ամեն ուր որ դառնաս։ Ի՞նչ են կանոնադրությունները, օրենքների ամբողջություն։ Ի՞նչ են պատվիրանները, Աստծո հրամաններ, որոնք դուք պետք է հետևեք։ Ի՞նչ են դատաստանները, Աստծո կատարած գործեր, որոնք պետք է քարոզվեն։ Օրինակ, չարը վտարելու մասին, որը Հիսուսը արդեն արել է։ Երբ Տերը իր խոսքը իրականություն է դարձնում, դուք պետք է միշտ հաջողակ լինեք։ Աղոթենք։ Հայր, մենք հիմա աղոթում ենք նրանց համար, ովքեր այսօր դժվարությունների են բախվել։ Նրանք քո օրհնության կարիքը ունեն, Տեր, նրանք ցանկանում են օրհնություն ստանալ քեզնից, Հայր, Հիսուսի անունով, հեռացրու ամեն չար ոգի այս մարդու կյանքից, օրհնված լինեք։ Ամեն։ Amém.